Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես մայրաքաղաքում անց է կացվել Գյուղմթերքի Armprot Expo ամենամյա ցուցահանդեսը։ Այս տարի ևս ցուցահանդեսին Լոռու մարզը ներկայացել է յուրօրինակ տաղավարով։ Մարզի պատվիրակությունը գլխավորել է մարզպետ Արթուր Ալբանդյանով, նախագահին ներկայացրել է Լոռու մարզի տաղավարը։ Անահիտ Կարապետյանի տեսանյութը։ Հայաստանում արտադրվող սննդի լավագույն ապրանքատեսակները եւ վերամշակող արդյունաբերության ձեռքբերումները անմիջական գործարար կապեր հայրենական արտադրողների եւ արտասահմանյան առևտրային կազմակերպությունների միջեւ նոր շուկաներ հայտնաբերելու ուղղությունը խթանում արտահանման գործընթացին հերթական անգամ համախմբել էր գյուղատնտեսին ու պարենային արտադրողին։ Քաղաքում կայացավ Armprot Expo ամենամյա մասնագիտացված ցուցահանդեսը, որին մասնակցեց նաև մեր մարզը։ Լոռեցիները յուրօրինակ տաղավարով լորվա աշխարհի բերք ու բարիքով ներկացան ամենամյա այս տուգատես ցուցահանդեսին։ Գյուղատնտեսական տարին այս կերպ նաև ամփոփվում է ու ոգևորությունն էլ ավելի մեծ է լինում, երբ տարին գյուղատնտեսի համար հաջող է որակվում։ 2016 գյուղատնտեսական տարին հենց այդպիսին էր լոռեցիների համար, ասում է մարզի ղեկավար Արթուր Ալբանդյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահը շրջելով Armprot Expo-ի տաղավարներով եղավ նաև Լոռու մարզի տաղավարում, հետաքրքրվեց տարվա գրանցած ցուցանիշներով, օգտվեց նաև լորվա սեղանի բարիքներից։ Գյուղատնտեսական տարին ամփոփելով Արթուր Ալբանդյանը համեմատականներ է տանում, նշելով, որ գյուղատնտեսությունը, այդ թվում նաև անասնապահությունը, մարզում զգալի թվով աճ է գրանցում, տարեստարի ցուցանիշները փոխվում են դեպի դրականը։ Վերջին 5 տարիների հետ եթե համեմատենք, ապա պետք է ասեմ, որ 48%-ից վայելահողերի օգտագործումը հասել ենք արդեն իսկ 78%-ի։ Սա խոսում է այն մասին, որ գյուղատնտեսությունը ինչ որ չափով դարձել է նաև շահութաբեր բիզնես, եւ մեր հող օգտագործողները ավելի լուրջ են մոտենում գյուղատնտեսությանը, եւ մեր հող օգտագործողները նոր տեխնոլոգիաներով եւ նոր տարբերակներով են սկսել իրենց հողերը օգտագործել։ Այս տարի եւս լորվա տաղավարն իր ինքնատիպությամբ տարբերվեց։ Արթուր Ալբանդյանը խոստովանում է, ասելիքը պայմանավորված չէ նրանով, որ մեր մարզն է, այլ մոտեցումն ու արձագանքներն են այդպիսին, եւ այն, որ ամեն տարի որևէ կերպ լորին փորձել է ինքնատիպ լինել իր նորություններով ու արտադրատեսականիով։ Այնակ այս տարի առաջին անգամ լորեցին ներկայացնում է հնդկաձաբար, որն արդեն մշակվում է մարզի մեծ պարտի համայնքում։ Տաղավարում ներկայացված են նաեւ լորիում մշակվող բրոկոլին, հատապտուղների ու ձավարատեսականու մեծ ընտրանին, լորվա ավելուկը, տաշիրյան պանիրը, ծոների խմիչքների տեսականի, որոնց բնական հումքը հենց լորիում է մշակվում։ 200 տարվա պատմություն ունեցող սամավարն ու ռուսական Լերմոնտովոյի անմահական եւ շատ այլ բարիքներ լորվա սար ու ձորի։ Պետք է ասեմ, որ մարզում անկախության տարիներից առաջին դեպքն էր, որ մենք իրոք մեծ բառնի համայնքում կարողացանք ստանալ այդ գրեշկան 1 հեկտարից 1800 կիլոգրամ, որը աննախադեպ հաջողություն եմ ես համարում։ Մեր մարզի քարտեզն ենք ներկայացնում, հա։ Ինչ է իրենից ներկայացնում։ Մարզի 8 տարածաշրջաններն են, իրենց բերքի տեսականիներով երանգների առումով այնպես է հավաքված, որ յուրաքանչյուր տարածաշրջանին բնորոշ մրգատեսակները։ Մեր խոտաբույսերը թե ենք ներկայացնում։ Ես առաջի բաժակը, որ փորձեցի, ես զգացի, որ ինչ որ մի սիրուն համ կա։ Դրա համար մենք հույրացրեցինք մարզպետին, նախագահին ու մեր հույրերին։ Armprot Expo-ի տաղավարներով ու լորվա տեսականուն ցանոթացավ նաև կառավարության ղեկավարը։ Վերջինիս խոսքով գյուղնախարի հետ քննարկվում է եւ այժմ բանակցություններ են ընթանում, որպեսզի մասնավորի հետ ստեղծվի մի ընկերություն, որը կզբաղվի հայկական գյուղմթերքների վերամշակված մթերքների շուկաների որոնմամբ։ Ուժեր լինելու են շատ հստակ ձևակերպված որակական ցուցանիշներ, ինչին պետք է բավարարվեն, որ իրենք կարողանան հանգիստ գումար ներդնել եւ ընդունել շուկայի որոնում։ Այսպիսով 90 ընկերությունների թվում Լոռու մարզը արժանվույն ներկացավ Armprot Expo 2016-ին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Վանաձորի 5-րդ ավագ դպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել։ Դպրոցի ուսուցչական կազմը զարմացած է, թե ինչու որպես տնօրենի պաշտոնակատար չի նշանակվել նախկին տնօրենը։ Դպրոցում տիրող իրավիճակը Գոհար Մովսիսյանի տեսանյութում։
Վանաձորի Վահան Տերյանի անունը կրող 5-րդ ավագ դպրոցում տարակուսած են կրթության և գիտության նախարարի հրամանով դպրոցի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել կրթության ազգային ինստիտուտի գլխավոր մասնագետ Ռուդիկ Վարդանյանը։ Դպրոցի աշխատակազմին նախարարության ներկայացուցիչը պաշտոնապես ներկայացրեց Ռուդիկ Վարդանյանին իսկ աշխատակիցների հարցին, թե ինչու որպես ժամանակավոր պաշտոնակատար չի նշանակվել։ 27 տարի դպրոցը ղեկավարած Լյովա Բարոյանը պատասխան է եղավ, նախարարն այդպես է ցանկացել։ Դպրոցում վստահ են նման անսպասելի փոփոխություն Ուտյունը պայմանավորված է զուտ քաղաքական ու կուսակցական շահերով։ Ասել է, թե դաշնակցական Լևոն Մկրտչյանը դպրոցի հանրապետական տնօրենին ցանկանում է փոխարինել դաշնակցական տնօրենով։ Այսինքն շատ պարզ էր ամեն ինչ, միտումնավոր մոտեցում է։ Ես ինչքան հասկանում եմ, սա շահերի բախում է, քաղաքական շահերի բախում է։ Որևէ հիմք չկա, դուք ինքներդ տեսաք, որ նախարարության ներկայացուցիչը որևէ բան չի ուզում, չի կարողանում որևէ հիմք բերել, ասում է, դե նախարարն է որոշել։ Պարոն Բարոյանը շատ լավ աշխատող է, բոլորս գիտենք, դպրոցը հայտնի է հանրապետությունում, բայց նախարարը այդպես է որոշել։ Չեմ կարծում, որ այստեղ կարելի է շոշափել կուսակցական լինելու հանգամանքը։ Այո, կուսակցական եմ, այո, եւ չեմ հրաժարվում։ Ես հպարտանում եմ, որ ես հայ հեղապական դաշնակցության կուսակցության անդամ եմ, եւ իմ գործունեությունը չի պայմանավորված զուտ կուսակցական, այսպես ասենք, առանձնահատկությամբ։ Իմ գործունեությունը այսօր եւ ընդհանրապես կրթության ոլորտում ես պրոֆեսիոնալ եմ, այսպես ասած, եւ կրթության ոլորտի փորձագետներից մեկն եմ ամբողջ հանրապետությունում։ Դպրոցի կոլեկտիվը 2 օր առաջ դիմում է ուղել կրթության և գիտության նախարարին պահանջելով հիմնավորել նման որոշումը։ Դպրոցի մանկավարժական ու արհմիութենական կազմը որոշել է օրենքի շրջանակում հայտարարել կարճաժամկետ և երկարաժամկետ գործադուլ իրականացնելու մասին։ Ահա դպրոցը եմ պիտի կայացնի, պարոն Բարոյանին վստահեցին, որ կայացնի դպրոցը, և կայացրեց, ավագ դպրոցը շարունակվեց արդեն։ Անկեղծ ասած, ինչ վերաբերվում է նախարարության ներկայացուցչի ասացի, հիմնավորումը նախարարի որոշումն է, միանշանակ որոշումը, և այդ որոշման դեմ ոչ ոք ոչինչ չի կարող անել, որովհետև որոշել է նա ըստ այդ տեսանկյունի։ Իմ տեսանկյունից դա ես դիտարկում եմ, որ ոչ ճիշտ որոշում ժամանակի առումով, և ոչ տեղին։ Ինչու 60 դպրոցներից 30-ում նախարարը ցանկացել է, որ պաշտոնակատար մնա տնօրենը, իսկ մոտ կեսից ավելիում ինքը ցանկացել է, որ պետք է պաշտոնակատար լինի դրսից եկած մարդը։ Ինձ եղել է առաջարկություն, և ես համաձայնվել եմ նշանակվել ժամանակավոր պաշտոնակատար։ Ընդհանրապես սա կարող եմ ասել, ինչ վերաբերում է Գեր Բարոյանին, ապա ես միայն լավագույն խոսքեր, գնահատելի մտքեր կարող եմ ասել նրա մասին, որպես երկարամյա տնորեն, որպես փորձառու տնորեն, որպես լավագույն մանկավարժ, որի, այսպես ասենք, ղեկավարման տարիներին դպրոցը ունեցել է լրջագույն հաջողություններ, ուսումնառության բնագավառում եղել է ամուր կոլեկտիվ, և այսօր հասկանալի է, թե ինչպես է կոլեկտիվը փորձում պաշտպանել իր ղեկավարի շահերը։ Ես դա լիարժեք ձևով ընկալում եմ, հասկանում եմ, որևից է մեկ, այսպես ասենք, վիրավորական բան չկա, մանավանդ դուք տեսակ նաև, թե ինչպես կոլեկտիվը անձնապես որակումներ տվեց նաև դրական իմաստով իմ հասցեին, ես ճանաչում եմ այս կոլեկտիվի 90%-ին, և անձնապես, և մասնագիտական կողմնորոշման առումով գիտեմ, որ հայակապ կոլեկտիվ է, և ես կարծում եմ, որ կարողանամ աշխատել TIFF-ին ավագ դպրոցում որպես դպրոցի տնօրեն։ Այնուամենայնիվ, ամենաուշը 2 ամիս անց տեղի կունենա տնօրենի մրցույթ, որին կմասնակցի նաև 27 տարի դպրոցը ղեկավարած Լյովա Բարոյանը։ Նշենք նաև, որ մինչ վաստակաց հանգստի գնալը, Բարոյանը ևս 2.5 տարի կարող է պաշտոնավարել տնօրենի պաշտոնում։ Գոհար Մովսիսյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Լոռու մարզում արդեն մեկնարկել է հեռուստատեսության անալոգային հեռարձակման դադարեցման գործընթացը, այն կավարտվի մինչև հոկտեմբերի 25-ը։ Լոռու մարզում այսուհետ հասանելի կլինի 9, այդ թվում Ֆորտունա Լոռու միակ մարզային հեռուստաընկերությունը։ Այսօր վանից մեկնարկել է անալոգային հեռարձակման անջատման փուլային ծրագիրը Հայաստանի ամբողջ տարածքով։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի առաջին տեղակալի տեղեկացմամբ անալոգային հեռարձակումը արդեն անջատվել է Շիրակի, Գեղարքունիքի, Վայոցձորի և Սյունիքի մարզերում։ Անալոգային հեռարձակումը Հայաստանի ամբողջ տարածքում կդադարեցվի մինչև հոկտեմբերի 28-ը։ Լոռու մարզում անալոգային հեռարձակման անջատումը նախատեսում է սկսել հոկտեմբերի 22-ին և ավարտել մինչև 25-ը։
Վերգետնյա թվային հեռարձակումը 6 անգամ արդյունավետ է անալոգայինի համեմատ, այն հեռուստատեսային նոր տեխնոլոգիայի, որը եկել է փոխարինելու գործող անալոգայինին։ Թվային հեռարձակումը թույլ է տալիս հեռարձակել այնպիսի ձևաչափի տեսաձայնային նյութեր, որոնք լայնորեն կիրառվում են համակարգչային և համացանցային տեխնոլոգիաներում։ Ինչ վերաբերում է թվայնացմանը, ապա այն լոռու մարզի ամբողջ տարածքով հասանելի է, բացի այդ Հայաստանի կառավարության կողմից սոցիալապես անապահով Արցախյան պատերազմի մասնակիցների ընտանիքներին տրամադրվեց ՏՎՊՏ 2 ստանդարտի սարք, որը հին մոդելի հեռուստացույցներին ապահովում է թվային հեռարձակումը։ Լոռու մարզի բնակավայրերում կհեռարձակվի 9 հեռուստալիք, այդ թվում Ֆորտունա լոռու միակ մարզային հեռուստաընկերությունը։ Վաչամատինյան, Մոլորակ։ Մարզկենտրոնի Կոմիտասի անվան արվեստի դպրոցում կազմակերպվել է ոսկե աշուն խորագիրը կրող միջոցառումը։ Ցերեկույթին մասնակցել են նաև 16-րդ դպրոցի աշակերտները։ Ծրագրում ընդգրկված են եղելի աշտական կատարումներ և ստեղծագործություններ։ Մեր սիրո աշունը էլ երբեք չկրկնվի, և անցյալն ամեն անգամ աշխան հետ կայցելի, ու պատուհանի դու կարդացվի, ու պատուհանի դու կարդացվի։ Միջոցառումը վերնագրված է ոսկե աշուն և նպատակ ունենք հասարակությանը մեր հանդիսատեսին փոխանցել աշնանային ջերմ տրամադրություն։ Հուսամ կկարողանանք մեր միջոցառման ջերմությամբ այդ ամենը տարածել հասարակությանը։ Հետքեր մարդկային։ Փորձում ենք դասական գիտառներ զարգացնել, այնպես որ անակնկալներով լի երեկո է սպասվում ես, հուսանք, որ շարունակական կլինի այսպիսի միջոցառումները։ Քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի անունից շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ միջոցառման համար։ Ձեզ ավելի բարձր բեմեր և ավելի բարձր հաջողություններ։ Սիրելի Կոմիտասի անվան դպրոցի հետ կապված բոլոր մարդիկ։
Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության կողմից իրականացված դարձիր գրադարանի բարեկամը ծրագրի շրջանակներում Օձունի Մշակույթի տան երկի Պարի թատերական խմբակների սաները, ինչպես նաև անհատ կատարողներ հանդես եկան Վանաձորի Ստեփան Զորյանի տուն թանգարանում։ Անկախության 25-ամյակին նվիրված ցերեկույթի ընթացքում հնչեց հայրենասիրական երգ և երաժշտություն։ Մշակույթի տան Արար թատերախումբը հանդիսատեսին ներկայացրեց հատված Մուրացյանի Ռուզան դրամայից, ինչպես նշեց թատերախմբի ղեկավարը, դրամայի ընտրությունը պայմանավորված էր երեխաների մեջ հայրենասիրության գաղափարի ամրապնդմամբ։ Այսօր կան գործեր, որոնք լինելով հայրենասիրության վառապացույցներ մնում են ստվերում, նշեց նա։ Միտքը նա է, որ երեխաների մեջ սերմանենք հայրենասիրության գաղափարը, ինչպես նաև մեր անցյալի պատմությանը որոշակի չափով ծանոթ լինելը, քանի որ դպրոցներում ճիշտ է անցնում են, ասենք, որոշ մեր անվանի գրողներից որոշ գործեր անցնում են, բայց երբեմն ստվերում է մնում այնպիսի գործեր, որոնք ավելի մեծ նշանակություն ունեցող գործեր են։ Միջոցառման ընթացքում Օձունիի ժամանած փոքրիկ հյուրերը հատվածներ ընթերցեցին բազմամյա լրագրող Մացակ Անթարանյանի լրագրողի գզրոցից գրքից, որի շնորհանդեսը տեղի էր ունեցել Մշակույթի նախարարության նույն ծրագրի շրջանակներում։ Անկախության 25-ամյակը հայրենասեր սերունդը կհազարապատկիր խոսքում վստահեցրեց Օձունի ժամանած փոքրիկներին հյուրընկալած Ստեփան Զորյանի տուն թանգարանի տնորեն Լենա Անթարանյանը։ Տաղանդավոր դպրոցականներն այսօր ապացուցեցին, դա հավելեց նա։ Մուրացյանի Ռուզան դրամայից խաղալով մի կտոր աղջնակը թույնը խմելով ապացուցեց, որ այս երկիրը թույնի երկիր չի, այս երկիրը բարության երկիր է, պիտի մենք այդ բարության սերմերը ցանենք, որ մեր երեխաներին, մեր երիտասարդներին, մեր ժողովրդին ճիշտ ճանապարհի վրա պահենք։ Շատ կարևոր է այսօր ռազմահայրենասիրական դաստիարակությունը մատաղ սերնդի, որը հրաշալի կերպով իրենք կարողացել են անել, նման միջոցառումները նաև նպաստում են, որ լավատեսությամբ լցվեն այս ծանր ժամանակներում և մնան այս հայրենիքում։ Շատ լավ է, որ գյուղում այդ Մշակույթի տունը հրաշալի գործ է կատարում և այս երեխաների նրանց մեջ այդ ներուժը պահպանում է ու նրանց ոգևորում է, կարողանում են այդ երեխաները այսքան հրաշալի մեծանալ։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում իրականացված միջոցառումը միայն մի մասն էր հայոց անկախության 25-ամյակին գրքի շնորհանդեսին և դարձիր գրադարանի ընկերը ծրագրին նվիրված միջոցառումների շարքից, որը Վանաձորյան հանդիսատեսի կողմից ընդունվեց։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։